Christos Aryavi Mereloț, ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Սիրելիներ, այսօր հիրավի ավետման օր է։ Այսօր երկու ավետիսներ համընկել են։ Մենք այսօր միմյանց ավետում ենք տալիս Քրիստոսի հարության մասին եւ նաեւ օրվա խորհրդով մենք ավետիս ենք տալիս Քրիստոսով Սուրբ Աստվածածնի հղիության մասին։ Այսօր ավետման տոնն է։ Սիրելիներ, այսօր ծնծում է եկեղեցին, որովհետև այսօր հիմք է դրվում այն փրկչի ներկայության մարդկային կյանքի մեջ, որի հարության ավետիսն ենք նաև վայելում մենք բոլորս։ Ավետիս, սիրելիներ, Գաբրիել հրեշտակը իր ավետիսն է տալիս Սուրբ Մարիամ Աստվածածնին և խոհեմությամբ Աստվածածին ասում է, որ թող լինի տիրոջ կամքը, ինչպես որ Տերն է կամենում, թող այդպես լինի։ Եվ իրապես այսօր մարմին է առնում Բանն Աստված, ձևավորվում կնոջ որովայնի մեջ, իր մոր որովայնի մեջ, առնում մարմին նրա արյունից, ինչպես հայրերն են ասում, և Աստվածածինը մեզ է նվիրում մեր փրկչին։ Մեծ է Սուրբ Աստվածածնի դերը և նրա բարեխոսական ներկայությունը մարդկային ցեղի պատմության մեջ, թե իր ողջության ժամանակ և թե նաև վերափոխումից հետո, շարունակում է Սուրբ Աստվածածինը մեզ համար լինել բարեխոս մայր, նա սիրում է մեզ յուրաքանչյուր մեկիս, և կանգնած իր որդու առջև միշտ մեզ իր որդուն խնդրում է իմ և ձեր մեղքերի թողության համար։ Սուրբ Աստվածածինը առաջնորդող մայր է։ Նա նաև իմաստությամբ լեցուն է և յուրաքանչյուր մեկիս խրատում է, թե ինչպես վարվենք, որ հաճելի լինենք իր որդուն։ Սուրբ Աստվածածինը սիրելիներ, բերկրության և մայրության խորհրդանիշն է քրիստոնեական եկեղեցում, քրիստոնյաների համար և իմաստնավորի հայ ժողովրդի համար։ Եվ այսօր յուրաքանչյուր կնոջ համար Սուրբ Աստվածածինը բարեխոսում է, որպեսզի այդ մայրական մայրության բերկրանք ունենան իրենց սրտերի տակ։ Այնպես որ բազմաշերտ և բազմախորուրդ է այսօրվա տոնը։ Եվ ես մաղթում եմ, որ այսօր յուրաքանչյուրս ուղղվենք դեպի եկեղեցիներ, դեպի Աստվածածնի Սուրբ Պատկերի առջև կանգնելու և խնդրելու նրա ներկայությունը, հավետ ներկայությունը հայ ժողովրդի մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր ազգի մեջ, և որ ամենակարևորն է, իր բարեխոսությամբ մեր կանայք աղջիկները միշտ նմանվեն իրեն, խոնարհությամբ, իմաստությամբ, հեզությամբ և հոգով պատրաստինեն Աստծուն կրելու իրենց մեջ և տալու այն բոլոր մարդկանց, որոնց սիրում են։ Իսկ Աստվածածինը սիրում էր մարդկանց բոլորին առհասարակ, որովհետև սիրում էր Աստծուն և տվեց իր որդուն մեզ բոլորիս համար։ Քրիստոս հարյավ իմ մեռելոց, ձեզ և մեզ մեծ ավետիս։ Ավետիս։